Մարտի 5-ից մայրաքաղաքում կմեկնարկեն գարնանային ետի աշխատանքները, գործընթացը կիրականացվի մասնագիտորեն հիմնավորված ու կանոնակարգված սկզբունքներով։ Երևանի քաղաքապետարանում տեղի ունեցած հանդիպման շրջանակում բնապահպանության վարչության պետն ու ոլորտի մասնագետները վարչական շրջանների կանաչապատման ձեռնարկությունների աշխատակիցներին են ներկայացրել այն հիմնական պահանջները, որոնք պետք է կիրառվեն ծառերի ետի ժամանակ։ Այն մշակույթը, որը արժանացել է հանրային կամ մասնագիտական պարսավանքի, զերծ մնանք սրանից և կարողանանք ըստ ծառատեսակների, ըստ խնամքի պահանջների այնպիսի լուծումներով առաջ գնանք, որոնք որ կլինի և ճիշտ և ընդունելի հանրության կողմից։ Ես ողջունում եմ այս գործընթացը, որտեղ դա շատ ճիշտ է, ընդհանրապես ցանկացած գործ աշխատանք անելուց պետք է մասնագետներին ներգրավեն, որտեղ ամեն մեկ իր տեղում պետք է աշխատի, դա միանշանակ գործին օգուտ կտա։ Երևանի քաղաքապետարանի բնապահպանության վարչության պետ Խաչիկ Հակոբյանը նշում է, ծառերի ետի ու խնամքի գործընթացը սահմանված ժամանակացույցով և հասցեական իրականացնելու նպատակով ծառերը կանձնագրավորվեն։ Ունենք SSSS տեսակային կազմը, քանակը, հասակը, տարիքը և խնամքի անհրաժեշտ նորմերը։ Սա շատ կարևոր է, որպեսզի նույն բուժումն ու խնամքը լինեն հասցեական։ Մոտեցումը հստակ է նաև մայրաքաղաքում գոյություն ունեցող չորացած ծառերի հարցում, դրանք պետք է հատվեն։ Բոլոր չորացած ծառերը թողնելը կարծում եմ հանցագործություն է, որովհետև յուրաքանչյուր պահի կարող է վտանգ հանդիսանա հարակից բնակչության, շինությունների և մարդկանց սեփականության նկատմամբ։ Մենք նման խնդիր, նման կաշկանդվածություն չունենք, չորացած ծառերը պահպանելով իմիտացիա ստեղծենք, իբր քաղաքում ավելի շատ ծառ ունենք, քան իրականությունն է։ Ծառ ունենք այնքան, որքան վեգետացիոն շրջանում մենք տեսնում ենք կանաչած, հա, համապատասխան փուլում։ Այս տարի նոր մոտեցում կցուցաբերվի նաև այդված ճյուղերի հարցում, դրանք տեղում կմանրացվեն։ Պատկերացրեք, կիրակի հանգիստ առավոտը մայրաքաղաքի, դնում եք սիրուն, կոկի, կտրում եք, ներքևում մշակվում է, քաղաքային ինքը հետաքրքիր մշակույթ է, ինքը շատ սիրուն ցույց է տալիս հոգատարություն քաղաքին, էլի բաժանվելու է այդ ամեն ինչը համապատասխան խմբերին և այլն, բայց այդ նույն մարդիկ ոչ թե տանելու են մի կերպ այդ ճյուղերը իրանց տները ու մի գիշերում այդ ճյուղերը, քանի որ շատ անարդյունավետ են, վառվելու են, գնան, հա, այլ իրանց տրվելու է կամ թեփը, կամ տրվելու է այդ թեփից սարկած բրիկետները, որը պլանավորում ենք այս տարի արտադրենք։ Քաղաքացիներին անհանգստություն չպատճառելու նպատակով ծառերի ետման աշխատանքները հիմնական պողոտաներում ու փողոցներում կիրականացվեն երթևեկության ոչ բանուկ ժամերին կամ հանգստյան օրերին։